Շնորհակալ ենք Կամո ընդհանրապես։ Ես եմ շնորհակալ վարպետին եւ մեր բենդին, շնորհակալ եմ։ Գրիգոր Դավթյանի թեթև ձեռքով մի պահ տեղափոխվեցին Վրաստան, Չեմիծման։ Եվ լսում ենք Սևակ Խանաղյանին։ Я честно признаюсь, на репетиции я слышал вас. Я честно не мог отсюда уйти. Вот серьезно говорю, мне очень нравилось, как вы пели. Я отсюда не мог уйти, я вот дослушал, прям мне очень все понравилось. Ну извини меня, пожалуйста, вот сейчас это было по-другому. А так ты поешь потрясающе, и слава богу, что я тебя слышал на репетиции, и я знаю, как ты можешь петь. Я тебя поздравляю, ты очень хорошо поешь. Просто не мешай сам себе, мой тебе совет. Спасибо. Շատ տեղին հետաքրքիր նկատողություններով ուղղորդում են իրենց խոսքը մեր մարզիչները, Նունե Եսայան։ Դու ամեն ինչ կարող ես անել, իսկապես երևում է, որ կարող ես անել, բայց ինչ որ բան քեզ խանգարում է։ Ցանկանում եմ քեզ, որպեսզի դու գտնես այդ փոքրիկ գաղտնիքը, որպեսզի ելույթդ միշտ բեմում լինի լիարժ։ Շնորհակալություն, թերևս գաղտնիքն էլ հենց ձեզ լսելը եւ հետեւություններ անելով շտկելը հերացումները։ Արամը։ Գրիգոր ջան, եթե դու լինեիր շատ ավելի թույլ երգիչ վոկալային, հա՞, առումով, այսինքն եթե մենք
չլսեինք քեզ եւ չիմանայինք, որ դու հրաշալի երգիչ ես, լավ տիրապետում ես քո ձայնին, ունես գեղեցիկ տեմբր, ես քեզ անտեղին մի քիչ կգովեի, որպեսզի չնեղացնեմ։ Այս երգը քեզ չէր սազում։ Կամ դու չերգեցիր այնպես, ինչպես որ պետք է երգեիր, ունենալով հրաշալի ձայն, դու անում էիր ավելորդ մելիզմատիկա, դու ուզում էիր շատ կարճ ժամանակում բոլորին ապացուցել, որ դու կարող ես շատ ավելի լավ երգել, դու կարող ես շատ ավելի լավ երգել, բայց գտի քո երգը ու ոնց որ ասած ցեվակ ինքդ քեզ մի խանգարի, որովհետև դու բոլոր հնարավորությունը ունես, հնարավորությունները գտնել քո տեղը Հայաստանի ձայնը նախագծում, ես դա արդեն տեսնում եմ ու զգում եմ։ Շնորհակալություն, Արամեմ, եւ վերջապես ուզում ենք հասկանալ Սոֆի Մխրանյանի կարծիքը։ Գիտեք, կոկորցս հեղտվում է, չեմ կարողանում հավաքել ու արտահայտել այն ամենը, ինչ զգում եմ։ Ես գիտեմ, քեզ ինչն է խանգարում, եւ ես դա բարձրաձայն ասել եմ, եւ փորձի ժամանակ, երբ որ դու երգում ես, ես քո կողքին կանգնած էի, եւ խնդրում եմ երգել այնպես, որ Սևակը չեր հեռացել։ Սևակը դրա մասին ասաց։ Արամեն փաստեց։ Դու տաղանդավոր ես, դու իսկապես շատ լավ ես երգում եւ ապացուցելու կարիք չունես։ Չգիտեմ ինչ անեմ, որ խանգարող հանգամանքը մելիզմատիկան է։ Նա ամեն ինչ շեղվում է, ես կանգնած կողքից ասում եմ, չանես, հավաքում է, կարողանում է ամեն ինչ արտահայտել, թողում ես նրան մենակ, տարվում է եւ գնում է ուրիշ տեղ։ Դու ունես գեղեցիկ տեմբր, հրաշալի, այսպես տեխնիկա, շատ լավ տիրապետում ես, պարզապես որոշում ես ինչ որ մի պահի ավելին ապացուցես։ Բայց դա չի խանգարի, որ ես որոշում կայացնեմ եւ դու նստես երկրորդ աթոռին։ Երկրորդ աթոռը այսօր նման է փոխանցիկ գավաթին։ Շնորհակալ եմ ձեզ, Գրիգոր Հաջողություն։ Գրիգոր Դավթյանը նախագծում է դերերը։ Ալեքսանդրին շատ ջերմ ենք ծափարում, նա առաջին ելույթ ունեցող մասնակիցն է եւ ահա մոտենում է իր մարզչին։ Ես իմ հնարավորությունը տվեցի եւ դրա համար ուրախ եմ։ Միևնույն է, նախագծից հետո ես քո կողքին եմ։